Ողջույն, դուք դիտում եք տուն տեխերսանախագծի 6-րդ կանանային եթերաշրջանի 10-րդ թողարկումը։ Այս եթերաշրջանում մենք վերանորոգում ենք 64 քառակուսի մետր մեծության բնակարան նորակառուց շենքում։ Մեր գործընկերների օգնությամբ յուրաքանչյուր շաբաթ վերանորոգման աշխատանքները նորթապ են ստանում։ Հետևեք տուն տեխերսանախագծի վերանորոգման բոլոր փուլերին, զարգացումներին և նախագծի ավարտին կտեսնենք ամբողջապես վերանորոգված, կահավորված բնակարանի վերջնական տեսքը։ Ողջունում եմ ձեզ տուն տեխերսանախագծի շրջանակում, այս պահին ես գտնվում եմ մեր այս եթերաշրջանի գլխավոր հովանավոր United Technical Service ընկերության գրասենյակում և շարունակելու եմ զրույցը ընկերության կոմերցիոն բաժնի ղեկավար Ելենա Նազարյանի հետ։ Ողջույն Ելենա։ Ողջույն Կարեն ջան։ Ելենա, առաջարկում եմ այսօր խոսել Արցանց խանութից, որը բավականին ակտուալ է այսօր, և վստահ եմ, որ United Technical Service-ը նույնպես ունի Արցանց հարթակ։ Ուրախությամբ կարող եմ նշել մեր Արցանց խանութի մասին, որը հասանելի է shop.grohe.am հղումով։ Հրաշալի է, այցելելով ձեր նշված հղումով հնարավոր է ծանոթանալ ամբողջ ապրանքատեսականուն, գնումներ կատարել և բնականաբար առաքումն էլ կկազմակերպվի շատ կարճ ժամկետում։ Այո, Կարեն, ամիսներ շարունակ ոլորտի առաջատար մասնագետների հետ համատեղ իրականացված աշխատանքների արդյունքում այսօր մենք հաճախորդին ենք ներկայացնում ժամանակակից բոլոր պահանջներին համապատասխանող գերհագեցած օնլայն խանութը, որը Grohe ընկերության պաշտոնական օնլայն խանութն է հայկական շուկայի համար։ Հրաշալի է, Ելենա, կարծում եմ լավագույն ցուցանիշ ընկերությունների համար հաճախորդների ստացված հարաբերություններն են, և կարծում եմ այն նախատիպերը, երբ հաճախորդը բերում է իր հետ նոր հաճախորդ, սա իսկապես կարող ենք ասել, որ հաջողված է այս հարաբերությունները։ Արդյոք United Technical Service ընկերությունը ունի նման հաճախորդներ։ Միանշանակ, ու որպես United Technical Service ընկերության կոմերցիոն բաժնի ղեկավար շատ եմ կարևորում այդ հանգամանքը, որ մեր հաճախորդները հաճախակի են վերադառնում իրենց արդեն շրջապատի ընկերների հետ գնումներ անելու համար։ Իրենց, այսինքն հաջողված տարբերակը օրինակ է դառնում նաև իրենց բարեկամների, ընկերների, որը մեր համար բարձր գնահատական է մեր մատուցված ծառայության դիմաց։ Օրերս Հայաստանի ճարտարապետների և դիզայներների համանքի մասնակցությամբ բացառիկ միջոցառում տեղի ունեցավ։ Հյուրերի առաջ փորձարկեց գերմանական Կալդևեի լոգարանների ամրությունը, ապացուցելով, որ այն դիմանում է անգամ ամենաանհավանական իրավիճակների։ Միջոցառմանը հրավիրված մասնագետներն առաջ անգամ էին Հայաստանում նման փորձարկման մասնակցում և հետաքրքրությամբ հետևում էին իրադարձություններին։ Ընկերության սեփականատերերը վերահաստատեցին դիզայներների և ճարտարապետների հետ համագործակցության իրենց դիրքորոշումը, հայտարարելով մրցույթ, որի հաղթողները Գերմանիա ուղևորվելու հնարավորություն կունենան։ Իսկ Հայաստան ժամանած աշխարհահռչակ Grohe և Կալդևեի ապրանքանիշերի ներկայացուցիչները ներկաներին ցուցադրեցին իրենց արտադրանքի առանձնահատկությունները և ծանոթացրեցին նորարար մոտեցումների հետ։ Ինձ ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսամ կհանդիպենք նաև մեր ավարտական հանդիպման ժամանակ, երբ արդեն կնշենք բնակարանամուտ այս եթերաշրջանի։ Շատ շնորհակալ եմ հարցազրույցի համար, Կարեն ջան, վստահաբար ես նույնպես ներկա կլինեմ։ Դե ինչ, կհանդիպենք։ Մինչ հանդիպում։ Դուք դիտում եք տուն տեխերուստանախագիծը, իսկ ես այս պահին մեր տաղավարում հյուրընկալել եմ մեր այս եթերաշրջանի գլխավոր գործընկեր
Violet ընկերության ներկայացուցիչ Ալոնային։ Ողջույն, Ալոնա։ Ողջույն, Կարեն։ Ալոնա, ինչպես եւ խոստացել ենք, այսօր խոսելու ենք հորեկա ոլորտից, այսինքն հյուրանոցային, ռեստորանային եւ սրճարանային վայրերի համար նախատեսված պասկից։ Ինչպիսի առաջարկներ ունի Violet ընկերությունը։ Violet-ում կարող եք գտնել շատ լայն տեսականի հորեկա ոլորտի համար, եւ այս ոլորտի մասին խոսելիս չեն կարող չառանձնացնել հատկապես գերմանական Spiegelau եւ Nachtmann ապրանքանիշերը, որոնք ունեն հատուկ բաժակների շարքեր հորեկա ոլորտի համար։ Այս բաժակները առանձնանում են թե իրենց ամրությամբ, թե գեղեցիկ տեսքով, թե ոճայնությամբ, և կարծում եմ կարող են համալրել ցանկացած ռեստորան կամ սրճարան ցանկացած ոճի։ Այստեղ տեղին է նշել նաև Spiegelau ապրանքանիշի definition շարքը, որը արդեն գրավել է ամբողջ աշխարհը, և աշխարհում շատ հայտնի ռեստորաններում, հյուրանոցներում կարող են օգտվել այո այդ բաժակներից։ Նաև չեն կարող չառանձնացնել Պորտուգալական Vista Alegre եւ Porcel ապրանքանիշերը, որոնք ունեն ճնապակյա սպասքի շատ յուրահատուկ հավաքածուներ։ Այս սպասքը կարծում եմ ավելի համապատասխան կլինի բարձր դասի ռեստորանների եւ հյուրանոցների համար, ավելի դասական ոճի։ Իսկ եթե օրինակ խոսենք ժամանակակից ոճի մասին, կարող ենք առաջարկել օրինակ Casa Alegre-ի ապրանքանիշի շարքերը, որոնք իրենցից ներկայացնում են կարծր կերամիկայից պատրաստված սպասքի յուրատուկ հավաքածուներ, առանձնանում են իրենց գունեղ լուծումներով, և կարծում եմ հատկապես ռեստորանում կամ հյուրանոցում շատ հետաքրքիր տեղին կլինի։ Այո։ Դե ինչ, Ալոնա, կարծում եմ հրավիրենք բոլոր այն գործարարներին, ովքեր սկսում են բիզնես հյուրանոցային կամ սրճարան կամ ռեստորան բիզնեսներում, եւ ձեռք բերել լավագույն սպասքը իրենց բիզնեսի համար։ Այո, մեր խանութրահի պրոֆեսիոնալ մասնագետները կարող են խորհրդատվություն տրամադրել ցանկացած տեսակի, օրինակ, խմիչքների համար ունենք առանձին սպիտակ գինու, կարմիր գինու համար բաժակներ, գրաֆինի տեսակներ ունենք, այնպես որ մենք խանութրահում արդեն կարող ենք իրենց օգնել ընտրության հարցում։ Հրաշալի է։ Նաև անպայման ուզում եմ նշել, որ հեռուստադիտողների կողմից հնչում են բազմաթիվ հարցեր, հենց էտիկետի հետ կապված, եւ հաջորդ թողարկման ընթացքում մենք այցելենք ձեր խանութը եւ մասնագետի հետ միասին սպասկադրում կկազմակերպենք, որը կարծում եմ շատ հետաքրքիր կլինի մեր հեռուստադիտողների համար։ Համամիտ եմ, մեր սպասքով էտիկետի կանոններին ծանոթանալը շատ հետաքրքիր կստացվի։ Հրաշալի է։ Մեզ մնում է միայն հիշեցնել, որ կարող են այցելել Թումանյան 40, Դալմագարդեն Մոլ, Երևան Մոլ եւ Մեգա Մոլ, ինչպես նաեւ տեղակայված Violet խանութ, ինչպես նաեւ մեր on-line հարթակ violethomedecor.am։ Շնորհակալ եմ։ Մենք տեղափոխվում ենք տուն-տեղ հերոսանախագծի տաղավար, որտեղ հյուրընկալել եմ մեր այս եթերաշրջանի գլխավոր գործընկեր Volmond ընկերության գեղեցկուի ներկայացուցիչ Լիլիթին։ Ողջույն, Լիլիթ։ Ողջույն, Կարեն, ուրախ եմ, որ գտքին հանդիպեցինք, եւ այսօր արդեն ուզում եմ խոսենք զարդատուփերի մասին, զարդերի խնամքի մասին։ Կարծում եմ, դες հետաքրքիր է։ Կարծում շատ ակտուալ է, երբ շատ զարդեր ունես, բնականաբար պետք է ինչ-որ ձև պահպանել, հա, պահել այդ ամեն ինչը։ Ուզում եմ խոսենք այսօր Դեյվիդ ապրանքանիշի մասին։ Դեյվիդ ապրանքանիշը բելգիական է։ Ապրանքանիշը իր մեջ ներառում է ինչպես զարդատուփեր, այնպես էլ ժամացույցների պահպանման համար նախատեսված տուփեր։ Նշեմ, որ ժամացույցների համար նախատեսված տուփեր հիմնականում նախընտրում են տղամարդիկ, ինչը շատ հարմարավետ է առօրյա օգտագործման համար։ Ունենք Լիլիթ, արդյոք ունեք ճամփորդական տուփեր։ Իհարկե ունենք, Կարեն։ Ունենք հենց ճամփորդական զարդատուփեր եւ ունենք զարդատուփեր, որոնք իրենց մեջ արդեն իսկ ներառում են ճամփորդական տարբերակները, այսինքն գնելով մեկ զարդատուփ, իր մեջ նաեւ ներառվելու է ճամփորդական տարբերակը։ Նշեմ, որ ճամփորդելիս շատ ավելի հարմար է զարդատուփով զարդերը տեղափոխել։ Այո, տեղափոխել, եւ առաջինը զարդի ապահովության համար, երկրորդը արդեն իսկ ձեր։ Նշեմ, որ Դեյվիդ ապրանքանիշը իր մեջ ներառում է բազմազան տեսականի, ինչպես երանգների առումով, այնպես էլ տեսակների։ Ունենք տարբերակներ, որոնք բանալիով են, այսինքն եթե ունեք շատ թանկարժեք զարդեր, որոնք պետք է անպայման պահվի սեյֆային ինչ-որ հատվածում, կարող եք դնել դա ձեր զարդատուփում եւ կողպել բանալիով։ Նշեմ, Կարեն, որ ունենք նաև տարբերակ, որը փականով է, այսինքն կարող եք սահմանել ձեր գաղտնաբառը ներբեռնելով գաղտնաբառը։ Այո,
կարող եք սահմանել ձեր գաղտնաբառը եւ այլ ավելի ապահովել ձեր զարդի պահպանումը։ Նշեմ նաեւ, որ ունենք զարդատուփերի տեսականի, որոնց մակերևույթը թափանցիկ է, այսինքն կարող եք առանց զարդատուփը բացելու արագորեն կողմնորոշվել, այո, արագորեն կողմնորոշվել, թե ինչ զարդ եք ցանկանում այդ օրը գրել եւ արժե արդյոք զարդատուփը բացել թե չբացել։ Նաեւ նույն տարբերակներից ունենք ժամացույցների համար նախատեսված տուփեր, ինչը էլի եմ ասում, շատ նախընտրելի է եւ սիրված հաճախորդների կողմից։ Նշեմ նաեւ, Կարեն, որ Դեյվիդսի զարդատուփերը առանձնանում են իրենց հարմարավետությամբ, առանձնացված են հատուկ դարակներ, որոնք նախատեսված են ինչպես ականջողերի, մատանիների, ապարանջանների եւ վզնոցների համար։ Կարծում եմ, էլ ավելի կհեշտացնի մեր հաճախորդի կյանքը, երբ յուրաքանչյուր զարդ ունենա առանձին դարակը, այո, ունենա իր առանձին դարակը եւ ինչն էլ կհեշտացնի հաճախորդի ընտրությունը։ Լիլիթ, այ հետաքրքիր է, հա, նշեցիք, որ կարող է շատ լավ նվեր դառնալ զարդատուփը։ Մի փոքր առաջակայում խոսել փաթեթավորումից, արդյոք Volmot խանութսրահի զարդերը ունեն իրենց բրենդային փաթեթավորումը։ Իհարկե, մեր բոլոր ապրանքանիշերը ունեն իրենց փաթեթավորումը, ունենք նաև զարդատուփերի համար հատուկ փաթեթավորում, ինչը շատ սիրված է մեր հաճախորդների կողմից, մեր յուրաքանչյուր ապրանքանիշը ունենում է իր բրենդային տուփը, սերտիֆիկատը, որտեղ նշվում է, թե ինչ մետաղից է պատրաստված զարդը, եթե կա քարի օրիգինալությունը հաստատող տարբերակ, դա նույնպես այն նշվում է մեր սերտիֆիկատում, մեր բոլոր զարդերը անպայման ունենում են այդ սերտիֆիկատը։ Հրաշալի։ Մենք մնում ենք միայն հիշեցնել, որտեղ են տեղակայված Volmot խանութները։ Թումանյան 40 հասցեում, Դամագարդեն Մոլ եւ Մեգա Մոլ։ Հրաշալի, շնորհակալություն։ Ձեզալեմ, շնորհակալ։ Մենք տեղափոխվում ենք Accel Holding ընկերության գրասենյակ, որտեղ զրուցելու եմ ընկերության հիմնադիր նախագահ պարոն Բադասարյանի հետ։ Ողջույն, պարոն Բադասարյան։ Պարոն Բադասարյան, այսօր ուզում եմ խոսել մի ակտուալ թեմայի շուրջ, որը կարծում եմ մեր բազմաթիվ հերոսադիտողներին հուզում է։ Ինչն է պատճառը, որ այսօր առաջնային եւ երկրորդային շուկայի գնային այսպիսի մեծ տարբերություն կա, հա, թվում է, որ գները նվազում են, իջնում են, բայց սա միայն վերաբերում է երկրորդային շուկային։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ մի փոքր մի քիչ հետ գնանք թվային առումով մոտ 10-15 տարի առաջ, քանի որ ակցիան 30 տարվա ընկերություն է, ինքը, ասենք, ամբողջ ժամանակահատվածը միշտ վերլուծներով, ասենք, շարժվել է առաջ։ 10-15 տարի առաջ մոտավորապես նույն գնային կատեգորիայի մեջ էին եւ առաջնային եւ երկրորդական շուկան, եւ դրանից առաջ նույնիսկ, ասենք, երկրորդական շուկան ավելի թանկ էր, քան առաջնայինը։ Ահա։ Իհարկե, ժամանակագրությունը իօքուտ առաջնային շուկային է, որովհետև դա նույնպես համարում ենք օրինաչափ, որովհետև չի կարող առաջնային, այսպես ասած, ավտոմեքենան ավելի էժան լինել, քան օգտագործված հին մեքենան, միշտ ինքը պետք է բնականաբար զիջի, երբ որ իհարկե համատում ենք նույն կատեգորիաների մեջ, նույն տեղային առումով կատեգորիաների մեջ, ասենք տարածքային առումով, եթե խնձորը համատում ենք խնձորի հետ, նոր խնձորը եւ հին խնձորը ընդհանրենք, ոչ գնանք, բնականաբար առաջնային շուկան ինքը գերակայում է նման առումներով, ինքը օրինաչափ եմ համարում։ Ուղղակի այս ժամանակակատվածում Հայաստանի Հանրապետությունում ինքը, քանի որ արտաքին գործոնները շատ փոքր կապակցված է, կապված ռուս-ուկրաինական պատերազմ, կորոնավիրուս, միս ասենք էլեմենտները, ինքը մի փոքր ցանցագիտության կանոններից շեղումներ է կատարվում եւ, ասենք, ձեր նշած ինչի ու ընդհանրեն երկրորդական շուկան նույն արագությամբ չի իջնում կամ չի փոխվում կամ, ասենք, խոսքի օրինակ դանդաղում է, կապված է այդ ֆինանսական եւ, ասենք, մարդկային ռեսուրսների, բիզնեսների հոսքի հետ կապված դիվերսիֆիկացիայի հետ, որտեղ բազմաթիվ այդ արգելանքներից եւ սանկցիաներից եւ համաշխարհային, ասենք, կապված Ռուսաստանի դաշնության հետ, ասենք, Հայաստանը հանդիսանում է նման իրավիճակով բուֆերային ինչ-որ մի հատ գոտի, որը, որ ասենք, կարողանում են դիվերսիֆիկացնել եւ բիզնեսները որոշակի առումով փրկել կամ կազմակերպել աշխատանքը այստեղից, եւ կապված է զուտ այդ առումներով։ Իսկ ընդհանուր առմամբ, բնականաբար, առաջնային շուկան միշտ պետք է ինքը ավելի բարձր լինի, ավելի պահանջված լինի, ավելի կարգավորված լինի, բայց մենք Հայաստանի Հանրապետությունում ունենք խնդիրներ առաջնային շուկան, եթե առաջանում է խնդիրներ կառուցապատողների հետ կողմից,
որոնք իրենց կապված որակի ժամկետների ավարտվածության եւ հետագա շահագործման հետ կապված խնդիրներ են առաջացնում, բնականաբար հասարակության մեջ կարող է այդ վստահություն առաջնային շուկայի մեջ խաթարվի եւ մենք մեր կանխատեսումներով որոշակի տարիներ մենք կունենանք համարժեք մոտեցում երկրորդային առաջնային շուկայից կախված ի նշած ռիսկերի հետ կապված։ Պարոն Բադասյան, նշեցիք ժամկետներ, մի ցավոտ թեմա, որ մեր արդեն իսկ երկու եթերաշրջաններում մենք խոսում ենք, սա ամենատարածված խնդիրներից մեկն է կարծում եմ առաջնային շուկայի, երբ պայմանագրում նշվում է ինչ-որ հստակ ամսաթիվ, բայց գրեթե միշտ գումարվում է 2 տարի։ Ինչն է պատճառը? Սխալ հաշվարկը միգուցե, թե սա միտումնավոր է արված ուղղակի շուկայական այսպես առաջնահերթություն ունենալու համար կարճա ժամկետ նշել, ապա երկարացնել այս ժամկետները։ Պատճառները կարող են 10 գերեթիկ պատճառ ես վերել, ասենք կապված դրամի արժևորում, կապված աշխատուժի թանկացում, կապված բիզնես հաշվարկների ոչ խելամիտ կանխատեսում, որովհետև ասենք այդ գործոնները, ասենք նշեցի ես մի երկու գործոն նշեցի, որոնք հաշվարկի մեջ միանշանակ ներառված չեն եղել։ Կապված ֆորս մաժորային իրավիճակներ, դա կորոնավիրուս, պատերազմի արկայություն, կապված կառավարության նաև ուշադրության կենտրոնում, այսպես ասած, կառուցապատման ոլորտը վերցնելը, որը իր մեջ բերել է, չեմ կարծում, դրական բաներ, որովհետև մոտ մի 10 անգամ թանկացել է գույքը արկա, 10 անգամ թանկացել է ածանցյալ էներգոկիների միացումները, էլեկտրաէներգիա, գազ, միուս, ասենք, ծախսերը, թույլատրությունների մակարդակը, հսկողության աստիճանը որոշակի առումով, մաքսերի, турքերի, ակցիզների, ասենք, թանկացումները, որոնք շղթայական ռեակցիայով, ասենք, ինքը բոլոր գործարար առումով մաքսերի թանկացումները, որոնք վերել այդ ամենը ծանրաբերվում է կառուցապատողի վրա, որը որի հաշվարկի մեջ միանշանակ այդ բոլոր ռիսկերը գործոնները, ես վստահում եմ, որ ասենք ոչ մեկ չի հաշվարկել։ Եվ արդյունքը ունենում ենք այն, ինչ որ ինչ ունենք։ Իրականում կարծում եմ օրենսդրական որոշակի փոփոխություններ կարող էին, հա, կարգավորել այս process-ները, որովհետև հաճախորդները շատ հաճախ դատական հայցեր չեն գնում, պարզապես ժամանակի առումով կամ, չգիտեմ, վստահություն չունեն, միգուցե որ կհաղթեն դատը, որովհետև դատական process-ները այնքան երկար կարող են տևել, որ կարծեմ միգուցե նույնիսկ անիմաստ դառնա այդ ամեն ինչը։ Դատական process-ը ինքը ընդհանրապես մենք հին դեռ կոմունիստների ժամանակաշրջանից եկող սովորություն ունենք, երբ որ ենթադրենք երկու մեքենա վտար են կատարում, պետատաշչինի կողմից արձանագրումը միայն ավելացնում է պետատաշչի կողմից կատարված պետական ծախսերը, մնացածը ասենք ով պետք է ծախսը վճարվեր, նա վճարումը պետք է վճարվեր, այսինքն ինքը ոչ մի լրացուցիչ էֆեկտ չի կարող տալ, բացի ժամանակի լրացուցիչ երկարացում եւ ասենք հավելա ծախսերի առաջացում, որը որ բերում է բազմաթիվ խնդիրների, որը վերում է, ասենք, ենթադրենք փոխհատուցման խնդիր կա, այդ փոխհատուցման դժվարացումը ավելի շատ դժվարացնում է փոխհատուցումը, քան թե ինչ-որ ավելի բարելավում այդ կամարագություն հաղորդում։ Կառունակարծված չի բնականան այդ այմենը, բայց հիմնականում օրենսդրական, ես նշեցի գործոնները, նշեցի գույք արկ, միուս, ասենք, այդ նշեցի, ասենք, турքեր, ծախսեր ավելացումներ, այդ բոլոր այդ որոշումների արդյունքն է, ասենք, եթե իմ կարծիքով, եթե ասենք ընդհանրապես ասենք աշխատող արվել այդ ոլորտը, ավելի կանոնավոր կզարգանար, քանստի ասենք ուշադրության կենտրոն։ Շնորհակալ եմ, պարոն Բաղդասարյան, կհանդիպենք հաջորդ հարցում։ Դիտում եք Տունտեղ հեռուստանախագիծը, իսկ ես տեղափոխում եմ մեր այս եթերաշրջանի նոր գործընկեր, Արմատ ընկերության հիմնադիր Արամ Դանելյանի արվեստանոց։ Ողջույն, Արամ։ Ողջույն։ Արամ, այսօր առաջարկում եմ խոսել արվեստի եւ արհեստի հատման կետերի մասին, որքանով է ձեր պարագայում արվեստը հատվում արհեստին։ Այն մասնագիտությունները, որով ես եմ զբաղվում, երկուսն էլ արվեստի ճյուղեր են։ Իհարկե, ես գտնում եմ, որ ցանկացած արվեստի ճյուղում, ճյուղի մեջ արկա է նաև արհեստը, այնուամենայնիվ ֆիքսենք, որ երկուսն էլ արվեստ են եւ իրար եւ հակասում են դիզայնն ու գեղանկարչությունը եւ իրար օգնում են։
Ուրեմն շատ հաճախ Հայաստանում նշում են, որ դիզայնը հա կոմերցիոն ավելի ուղղություն է, եւ այդ տարանջատումը հա անջրպետը արվեստի եւ դիզայնի միջեւ շատ նկատելի է։ Շատ արվեստագետներ խուսափում են նույնիսկ դիզայներ կոչումից, որովհետեւ համարում են, որ դա ավելի ցածր է, քան արվեստագետ լինելը։ Արդյոք իսկապես այդպես է, թե դա ուղղակի ինչ որ հայկական այսպես մենտալիտետի հետ է կապված։ Ես կարծում եմ մենտալիտետի հետ է կապված, այն ամենայնիվ ես շատ քիչ եմ հանդիպում նման դեպքեր, բայց կան միանշանակ, եւ ես կարծում եմ, որ դիզայներ կոչումը, դիզայներ մասնագիտությունը եւ գեղանկարիչ մասնագիտությունը երկուսն էլ հպարտանալու արժանի մասնագիտություն։ Նայեք, մենք ունենք համաշխարհային շատ լավ օրինակներ, օրինակ, հա, նույնի ամենասիրած նկարիչներից մեկը Պիերո Ֆարնասետի, աշխարհում հայտնի է նաեւ որպես շատ հայտնի դիզայներ, նաև դեկորատոր։ Եվ նաև դեկորատոր։ Բայց կարծում եմ իր դեպքում դա որևիցե կոնֆլիկտ չկա եւ ընդհակառակը, հա, Ֆարնասեցին այսօր ավելի հայտնի է որպես դեկորատոր, որպես դիզայներ, քան որպես նկարիչ։ Այնուամենայնիվ մենք Հայաստանում չունենք այդ օրինակը, հա, որ նկարիչը դիզայնի ոլորտում մեծ հաջողությունների հասած լինի։ Պատճառը ո՞րն է։ Ես կարծում եմ պատճառը պետքա փնտրել տվյալ մարդու մոտ, եթե կա այդպիսի մարդ, ով զբաղվում է եւ նկարչությամբ եւ դիզայնով, բայց դիզայնում շատ ավելի քիչ արդյունքների հասնում։ Ես ինձ համարում եմ առաջին հերթին գեղանկարիչ, որից առաջացել է հենց այդ սերը դեպի դիզայն, եւ ես հպարտեմ, որ ես բացի նկարիչ լինելը նաեւ դիզայներ եմ։ Եվ ես կարծում եմ, որ նկարչությունը շատ մեծ օգնության է հասնում նեղ պահերին դիզայնի ոլորտում արված իմ աշխատանքներին։ Փորձել եք ստեղծագործել դիզայնի ոլորտում այն իմաստը, օրինակ ստեղծել նոր հետաքրքիր կահույքի մոդելներ կամ ինչ-որ լուծումներ, որոնք հենց միայն ձերն են։ Եղել են այդպիսի դեպքեր, բայց շատ քիչ, որովհետև պատվիրատունները շատ ավելի հակված են ռիսկերի չգնալ, իսկ գիտեք, նկարչի կողմից մտածված եւ ստեղծված կարողը չի կարող ստանդարտ լինել, դա ստանդարտից դուրս է, որից մի քիչ խուսափում են պատվիրատուները։ Այնուամենայնիվ կարծում եք, որ կլինի մի օր, երբ օրինակ մեր հայ նկարիչների գործերն էլ հա կօգտագործվի կիրառական արվեստում, ինչպես դրսում շատ հայտնի է, հա, սկսված ապսեների վրա տպագրությունից կամ այլ առհասարակ իրերի պատկերավորումից, որովհետև թվում է, որ Հայաստանը մի փոքր շատ սպես զգուշությամբ են վերաբերվում այս ամենին։ Զգուշությամբ են վերաբերվում, բայց կարծում եմ, որ ժամանակ է պետք դրա համար, եւ ժամանակի ընթացքում այդ հարցը կհարթվի, ինչպես օրինակ ին պարագայում հիմա Դուբայում վաճառում են հագուստներ, որի վրա տպագրված են իմ աշխատանքները, որոնք որ նաև ինտերակտիվ բնույթի են, նաև NFT են, այսինքն ոչ մեկ չէր պատկերացնում, որ կարելի է այդ շուկայում նույնպես ներկա գտնվել որպես գեղանկարիչ, բայց տեսեք, ինչպես է ստացվել։ Լավ, իսկ ինչպես եք վերաբերվում, երբ օրինակ ձեր նկարները այն մարդիկ, որոնք չեն կարող գնել, խնդրում են օրինակ լուսանկարները եւ արտատպում են իրենց ինտերիերներում օգտագործում, վստահ եմ նման դեպքեր եղել են։ Նման դեպքեր շատ քիչ են եղել, ես դա թույլատրել եմ բացառապես ինձ շատ հարազատ մարդկանց, որովհետեւ մեծ քանակի են պետք եղել հյուրանոցների համար, բիզնես կենտրոնների համար, կոմերցիոն առումով նման աշխատանքային ձևաչափ ես չունեմ։ Իսկ օրինակ կա ցանկություն, որ ձեր արվեստի գործերը մի գեղեցիկ օր դառնան իսկապես շատ կոմերցիոն վաճառվող իրեր։ Ես դրան այս պահին չեմ ձգտում, ավտոմատ կերպով իմ աշխատանքները աշխարհում, աշխարհի տարբեր երկրներում իրենք իրենց տեմպով իրենց ճանաչումը գտնում են, եւ ես ամենևին էլ վաճառքի հետ կապված մտահոգություններ չունեմ։ Այո, նայեք, հետաքրքիր է, օրինակ դրսում նույն եթե վերցնենք Վան Գոգին, Վան Գոգը եւ մեծ արվեստագետ է, եւ դիզայնի աշխարհում ունի իր ուղղությունը, հա, Վան Գոգյան այդ ոճը, բայց մենք հայկական, հա, եւ արվեստում եւ դիզայնում չունենք նման երևույթ։ Այդ է ասվածս, որ ինչն է պատճառը լավ այն ամենանին, որ մենք չենք կարողանում մեր որևիցե նկարչի պատենտավորենք եւ սարքենք դիզայնի այսպես տարբերակ։ Կարեն, ես կարծում եմ դա հատուկ արվող բան չի եւ հնարավոր չի դա հատուկ ուղարկի պատենտավորել, փաթեթավորել եւ հանել համաշխարհային շուկա։ Ես կարծում եմ կան այդ գործերով զբաղվող գիգանտներ, հա, արտ դիլերներ, ովքեր որ իրենք են ընտրում, իրենք են որոշում, որ նկարչի հետ նման ձևաչափով աշխատեն, այնուամենայնիվ
հայաստանյան ուրեմն իրականության մեջ կան բավականին հայտնի եւ բավականին հաջողակ նկարիչներ։ Լավ, Արամ, կարծում եմ ես մի օր մի գեղեցիկ կոր կզբաղվեմ դրանով եւ իսկապես ցանկություն կա, որպեսզի մեր արվեստագետների գործերը այդ տարբերակով հասանելի լինեն շատերին, որովհետեւ իսկապես ինչպես նշեցիք, արվեստի իրական գործերը բարձր արժեք ունեն եւ հասանելի չեն շատերին, իսկ արվեստիկ անհրաժեշտություն այսօր շատերը ունեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Մենք տեղափոխվում ենք մեր նոր գործընկեր Տուն կոմպլեքս ընկերության ցուցասրահ, որտեղ զրուցելու եմ սպասարկման կենտրոնի պատասխանատու Դավիթ Գրիգորյանի հետ։ Ողջույն, Դավիթ։ Ողջույն, Կարեն։ Դավիթ, առաջարկում եմ այսօր զրուցել մի ընկերության մասին, որը Տուն կոմպլեքսը ներկայացում է տարիներ շարունակ։ Խոսքը Ֆիկո ընկերության մասին է։ Ֆիկո Աբրանքանիշը պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանում Տուն կոմպլեքսն է հանդիսանում եւ գրեթե 15 տարի հայկական շուկայում մենք ներկայացնում ենք Ֆիկո Աբրանքանիշի տարբեր տեսականի։ Մեր սրահներում ցուսադրված են Ֆիկո Աբրանքանիշի լոգախցիկներ, լոգարաններ, հիդրոմերսող վաննաններ, ծորակներ, ցնցուղներ, լոգարանի աքսեսուարներ եւ այլ մեծ տեսականի։ Դավիթ, առաջարկում եմ խոսել նաեւ սպասարկման կետոնից մի փոքր, որովհետեւ այս ապրանքները ժամանակի ընթացքում այս կամ այն մասը մի գուցե շարքից դուրս գա, արդյոք Տուն կոմպլեքսը այս հարցն էլ է, հա, լուծում շատ հեշտությամբ։ Առավելություն եմ համարում նաև նշել, որ ունենք պայստա մասեր, որը թույլ է տալիս հաճախորդին էլ ավել վստահ կատարի գնումը, վստահ լինելով, որ տարիների ընթացքում եթե պետք լինի պայստա մաս, մենք ունենք պայստա մասի բավականին, այո, համապատասխան տեսականին ունենք։ Լավ, Դավիթ, առաջարկում եմ խոսել հիդրոմերսող լոգարանների մասին, հա, որոնք վերջի տարիներին իրենց ակտուալությունը կարծես թե չեն կորցրել։ Ինչ տեսականի ներկայացնում Տուն կոմպլեքսը եւ ինչ առավելություններ ունեն այս լոգարանները։ Հիդրոմերսող լոգարանների բավականաչափ մեծ տեսականի ունենք, տարբերվում են դիզայնով, գույնով, ունենք տարբերակներ սենսորային վահանակով աշխատող, ռադիոյով, ջրվեժային, օթային եւ ջրային մերսումով։ Հարկեմ համարում նաեւ նշել, որ մեր մոդելները ակրիլով են պատված, որը թույլ է տալիս բավականաչափ երկար տարիներ օգտագործել, չեն գունաթափվում, հենքը չժանգոտող է, որը թույլ է տալիս այն օգտագործել բավականին երկար, իսկ ակրիլը ապահովում է հիդրոմերսող վաննայի ձայնամեկուսացումը, բավականին թեթև են, իսկ մեխանիզմները բավականին որակով են։ Դավիթ, այս եթերաշրջանի շրջանակում վերանակվող բնակարանում մենք Տուն կոմպլեքս ընկերության հետ ավարտեցինք նաև ջրամատակարարման աշխատանքները եւ նաեւ կատարեցինք ջերուցման համակարգերի տեղադրում։ Հետաքրքիր է, հա, որ Տուն կոմպլեքսը կարող է այսպես համալիր ծառայություններ տրամադրել հաճախորդներին։ Տուն կոմպլեքսը հավատարիմ է իր կարգախոսին, համալիր մոտեցում, կատարում ենք ցանկացած բարդության ջերուցում, ջրահեռացում, ջրամատակարարում, օդափոխություն, սառեցում եւ տաքեցում։ Եվ եթե կարիքը լինի առաջացում, ապա սպասարկման կենտրոնը պատրաստ է։ Այո, իհարկե, ունենք սպասարկման կենտրոն, որը բարձր որակով կատարում է սերվիս ծառայություն։ Դե ի՞նչ, Դավիթ, հրաժեշտ եմ տալի այս եթերաշրջանում ձեզ, հուսամ մյուս եթերաշրջաններում կհանդիպենք, իսկ Տունտեղ հրուսանախագծի հետ Տուն կոմպլեքսը դեռ երկար տարիներ կհամագործակցի։ Այո, իհարկե, կհանդիպենք, կհանդիպենք։ Նախագծի շրջանակում վերանորոգվող բնակարանի համար ընտրվել են նորավոշ դեկորատիվ կտորներ, ինչպես նաև էլեկտրական հեռակառավարվող քիվեր։ Ննջարանում ընտրվել է իսպանական դիմաո տեսակի 90%-անոց անթափանցելիություն ունեցող կտոր, իսկ հյուրասենյակում գերմանական բարձր վարկանիշ ունեցող ֆիրմայի դեկորատիվ կտորներ։
Հետևեք մեր եթերներին եւ նախագծի ավարտական եթերում կտեսնեք բնակարանը ամբողջական վերանորոգված եւ կահավորված։Ստատուս խանութսրահը ձեզ է ներկայացնում անգլիական Little Green, Paint and Paper Library եւ ֆրանսիական Argile ինտերիեր ներկերը։ Ներկայացված են բելգիական օրակի քիվեր, շրիշակներ, մոլդինգներ, 3D պանելներ եւ այլն։ Ստատուսը հանդիսանում է միջուկներ արտադրող Eva, ավստրիական ապրանքանիշի միակ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ինչպես նաեւ հանդես է գալիս իտալական Chiesa, Motura, Securrame, ապրանքանիշի կատարյալ եւ անվտանգ կողպեքներով եւ միջուկներով։ Ստատուսի առաջատար մասնագետները կօգնեն ձեզ հասկանալ ինտերիերի ներկերի բազմազանությունը եւ կարաշնորթեն ձեզ համար ցանկալի երանգի ընտրության։ Հարավետության համար խանութ-սրահում առաջարկվում է բնական ներկերով ներկված նմուշներ յուրաքանչյուր ապրանքանիշից, որոնց միջոցով հեշտությամբ կարող եք ընտրել ձեզ անհրաժեշտ գույնը եւ ստեղծել համադրություններ։ Խանութ-սրահում գունավորումը կատարվում է բացառապես անվճար եւ որ ամենակարևորն է երանգի գերազան շշկրտությունը ապահովված է։ Այս եթերաշրջանի շրջանակում վերանորոգվող բնակարանի համար մենք ի վերջո ընտրություն կատարեցինք Ստատուս խանութ-սրահի կողմից առաջարկվող անգլիական Little Green ապրանքանիշի ինտերիերի համար նախատեսված բարձակարգ ներկեր՝ ակրիլային ջրային հիմքով, շատ բարձր ծածկողականությամբ եւ որ ամենակարևորն է էկոլոգիապես մաքուր։ Little Green գունապնակից ամբողջ բնակարանի պատերի համար ընտրեցինք Dark Lead Color 118 երանգը, իսկ առաստաղի համար Down 242 երանգը։ Ինչպես Little Green-ի յուրաքանչյուր երանգ ունի իր ստեղծման պատմությունը, այս երկու երանգները ևս բացառություն չեն։ Dark Lead Color-ը շատ կայուն գույն է, որն օգտագործվում էր հիմնականում երկաթագործության եւ դարպասների համար Գյորգինյան ժամանակաշրջանում։ Այս մուգ մոխրագույն երանգը լավ է աշխատում փոքր բնակելի տարածքներում, ստեղծելով ջերմության եւ ներդաշնակության զգացում։ Down 240 երանգը ինտերիերներին հաղորդում է կատարյալ հանգստություն եւ նրբագեղություն։ Կարծում եմ, այս երանգները գերազանց ընտրություն էր մեզ համար, ստեղծելու ժամանակակից մոնոխրոմ գեղեցիկ ինտերիեր։ Մենք տեղափոխվում ենք Արիոն Մոտորս ընկերության կողմից տրամադրված Skywell ապրանքանիշի էլեկտրոմոբիլ, որտեղ շարունակում ենք մեր բացահայտ իր Հայաստանը Skywell-ի հետ շարքը, իսկ ով է լինելու այսօրվա մեր հյուրը կիմանանք հենց հիմա։ Ողջույն Սուրեն։ Բարև Կարեն։ Ողջույն, ողջույն։ Ուրախ եմ քեզ տեսնել Skywell ապրանքանիշի ավտոմեքենայի մեջ։ Ահա, ինչ լավ, այս ավտոն վերջում ինձ նվեր եք տալու։ Միանշանակ, եւ ուրախ եմ, որ այսօր դու մեր խորագրի հյուր ես։ Շատ լավ։ Սուրեն, ինչպես գիտես, այս խորագրում մենք բացահայտում ենք Հայաստանը, մեզ տրամադրում են կոորդինատներ, որ արդեն իստրված է, եւ մենք շարունակելով կոորդինատների հետքերով գտնում ենք այն վայրը, որը Աշոտ Թոփուզյանը մեզ համար այսօր պատրաստել է։ Գնացինք, գնացինք։ Իսկ միջ այդ մենք կզրուցենք ճանապարհին։ Դա, ինչպես ես։ Շատ լավ դու։ Շատ լավ։ Ինչ նոր ֆիլմեր կան։ Նոր ֆիլմեր կան, նկարահանված են, դեռ եթեր չեն գնացել, բայց շուտով կլինեն։ Ահա։ Էլի, այս պետակիր սիթքոմ, ավելի շատ գյուղական կյանքի մասին, հրաշալի հումորային։ Եվ ռուսական պրոյեկտներ են ավելի շատ։ Սուրեն, հետաքրքիր է, որ տարիներ շարունակ դու թատրոնում էիր աշխատում, ապա շատ կտրուկ անցար արդեն կինոյի։ Չես կարող դու թատրոնը։ Հավա ինչ եմ ան։ Կարո՞ղ թատրոնը ոնց կարաս չկարոտես։ Դա հավերժական սեր է։ Բայց հանգամանքների բերումով չես կարող միշտ թատրոնում աշխատել։ Շատ լավ։ Նաև գիտեմ, որ մեծ սեր ունես վերանորոգման հետ եւ վերջերս էս ավարտել։ Այո, դա իմ գլխով անցավ։ Այո, բնակարանի վերանորոգումը, իդեպ մեզ շատ լավ ընկեր եւ մեր մշտական հյուր այս եթերաշրջանի
Արամ Դանելյանի ստուդիայի կողմից է կատարված բոլոր աշխատանքները կողես։ Շատ, Արամին ճանաչում շատ վաղուց։ Ահա։ Լավ ընկերներ ենք ու այնպես Արամը ամբողջ դիզայնը նվեր արեց ինձ։ Հրաշալի է։ Եվ բնականաբար ես այնպես շատ ոգևորված սկսեցինք աշխատանքները, որտեղ այն ինչ որ ինքը ներկայացրեց։ Շատ սիրուն էր, շատ լավ էր։ Ես ասում եմ Արամ, ասում եմ, «Էս ինչ վա, հիմա ինչ որ սենց նկարածա, սրա 99%-ը կստանանք»։ Ասես 100%-ը կստանանք։ Եվ ստացանք իսկապես։ Այո, ստացանք։ Ես շատ գոհ եմ եւ շատ պրակտիկա համեմ։ Սուրենից հետաքրքիր է, արդեն հասցրել ես ինչ որ բան վնասել։ Բնականաբար չես կարող չվնասել ինչ որ բան։ Տոնո ունես երեխաներ, բնականաբար նկարել են։ Չէ, դու մենակ երեխաները չեն, ես էլ եմ վնասել։ Ինչ ես արել։ Ինչ եմ արել։ Պատերն եմ քերել բնականաբար, որտեղ չես կարա այսպես շատ սահմանափակ շարժվես։ Նայ, նոր տունա, նոր ռեմոնտ ու մտածում ես լավ, շատ զգուշ լինեմ ու դրանից ավելի անզգուշ ես լինում։ Հասկանալի է։ Եթե պատերն ես քերում, ներքնա ինչ որ տեղ բան լինում, նորից արվելա։ Սույն ավտոմեքենա գիտեմ, որ չես վարում։ Ցավոք սրտի չէ։ Բայց ցանկություն ունես։ Այո։ Եվ դե պիտի սովորեմ։ Քայլեր է ստանում դրա համար։ Քայլ առաջին՝ սովորել մեքենա վարել։ Ահա։ Քայլ երկրորդ՝ մեքենա ունենալ։ Շատ լավ։ Քայլ երրորդ՝ ամփորձակ վարել ունենալուց հետո։ Իսկ ի՞նչ մեքենա ես ուզում։ Ես ավելի շատ հակված եմ էլեկտրական մեքենաների, այսինքն ես նոր սերնդի մեքենաների, բայց պիտի լավ վարել իմանամ, հետո նոր ապրեմ։ Կարծում եմ քայլը ճիշտ քեզ համար է, որովհետև ընտանեկան ավտոմեքենա է, լյուքս ավտոմեքենա է եւ կարծում եմ գեղեցիկ կլինի, որ մեր ժամանակակից կինոյի ամենակարկառուն դեմքերից մեկը իշնի Skyway-ը ապրանքանից է։ Դեռ չեմ, առավելևս որ նվեր է, դե ոնց կարող ես ժարգել չէ։ Չէ, իրոք կատակմիկում անպայման էլեկտրական մեքենա, որ նախ էկոլոգիան է մաքուր պահում, հետո ավելի հարմար է իմ կարծիքով։ Ահա։ Մենք ճիշտ ворթում եմ։ Հետաքրքիր է, ինչ գիտես օրինակ էլեկտրոմոբիլների մասին։ Ոչ մի բան կարեն, ոչ մի բան։ Մի փոքր ներկայացնեմ։ Skyway-ը ապրանքանիշը ունի գործանային երաշխիք, եւ քանի որ Arion Motors-ը պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում, սա շատ հեշտ տեսնում է, քանի որ եթե որևիցե խնդիր լինի, ապա արդեն պաշտոնական ներկայացուցիչը կհոգա իր պրոֆեսիոնալ մասնագետների աջակցությամբ, մասնակցությամբ անմիջապես, եւ կարծում եմ, որ սա շատ կարևոր փաստ է, որ Skyway-ը ունի եվրոպական սերտիֆիկացում։ Ահա։ Ինքն ավտոմեքենաները ստեղծված են եղել եվրոպական շուկայի համար, այլ ոչ թե չինական։ Շատ լավ, շատ լավ, չէ՞։ Իհարկե։ Ահա։ Այնպես որ երբ ավտոմեքենա ձեռք բերելուց լինես, անպայման ուշադրություն դարձր այս ամենին։ Լավ, շնորհակալ եմ խորհրդի համար։ Ահա, Սուրեն, մենք գեղեցիկ վայրերով գնում ենք, իրականում ես էլ չգիտեմ ուր են գնում։ Դրան եղանակ այսօր շատ պայծառ է, թե նախորդ օրերին անդրեմ էր տեղում, եւ հուսանք որ կտրուկ չի փոխվի եղանակը, եւ այս գեղեցիկ գարանային օրը մենք կվայելենք։ Շուտով ամառ է։ Սիրում ես արշավներ գնալ։ Հա, բայց ես կոմֆորտ եմ սիրում, չգիտեմ, երևի միջել տարիքից է, այսինքն վրանների տակ ապրել, մնալ, քնել, դակոնը, այդ իմը չի։ Չէ, ինձ որ ասում են ընկերներս գնանք առավոտ ձուկ բռնելու։ Ինձ համար նախ այդ առավոտ ժամը 4-ին արթնանալ գնալ ձուկ բռնելն անընդունելի ինձ համար։ Հետո որ վրանի տակ ինչ որ մնալ, որ խոնավ, ցեղ, չէ, ես ասում եմ, եթե հարակից տեղում կա հյուրանոց, ուրեմն գնացեք։ Եթե չէ, ես վրանի մարդ չեմ։ Հասկացա։ Սուրեն, իսկ ինչ հանգիստ ես նախընտրում։ Ծովային։ Ես արև եմ շատ սիրում եւ ծով եմ շատ սիրում, եւ միշտ նախընտրում գնամ այնպիսի տեղեր, որտեղ կա ծով։ Դրա համար արդեն այնպես ինձ ավելի իսպանիան դուր գալիս վերջին շրջանում ու հաճախ ընդեղ եմ գնում։ Հետո քրքիր է, քեզ կարող ես ցույց տալ Իսպանիայում հանգստանալ տարին մի քանի անգամ։ Այսօր բոլորը կարող են ցույց տալ, որտեղ այնքան էժան է դարձել ավելի։ Չգիտեմ, չգիտեմ։ Միակ բարդ բանը դա վիզա ստանալն է։ Ահա։ Էդ էլ ես ստանում եմ։ Շատ լավ։ Սուրեն, հետաքրքիր է, որ զբաղվում ես նաև հաղորդավարությամբ, ինչը կարծես թե քո դեպքում երկու ֆորմատով է՝ եւ հեռուստա, եւ ռադիո։ Այո։ Սիրում ես այդ աշխատանքը։ Շատ, որտեղ դա լրի ուրիշ աշխարհ է եւ ուրիշ
Հանդիպում ես նոր մարդկանց ամեն անգամ։ Դե արդեն են բրծան նոր մարդիկ, հիմա արդեն կրկնվում են բոլորը։ Շատ լավ։ Բայց հետաքրքիր մարդիկ կան շատ։ Սուրեն, եղել է երբևիցե որ ֆիլմերում ավտոմեքենա վարես։ Հա, եղել է ու այդպես մի ֆիլմ կար կոչվում էր Հանդիպման վայրը։ Ու այնտեղ սցենարով այնպես էր որ ես եմ անընդհատ մեքենա վարում։ Մի խոսքով Արշոն ռեժիսոր ասես դե գնա սովորի ու նկարանունը պիտի անցկացվի Թիֆլիսը։ Գնա Թիֆլիս, ես ինչ որը մենք այնտեղ սպասում ենք ու սկսենք նկարանունը։ Ես գնացի սովորեցի։ Բնականաբար ավտոմատ կերպով այդ մեքենա վարել իմ համար խաղուպար էր, ասեցի դե որ էսա, վերջում ես կարամ մեքենա քշեմ, բայց երբ որ արդեն դուս եկա փողոց եւ կողքս հայտնվեցին մեքենաները, ես բարձրացի ռեկ ու ասեցի ինչ է իմ հետևից էս մեքենան գալիս ու հասկացա որ մեքենա քշելի իմ էջի։ Մի խոսքով գնացինք Թիֆլիս, Արշոն ասեց, «Ան սովորել ես»։ Ասեցի Արշոր ջան, եթե կարաս ես Թիֆլիսի բոլոր փողոցները դատարկես, ես մեծ սիրով քշեմ այդ մեքենան։ Հասկացան որ անիմաստ է եւ հատուկ կերպար մտա վարորդի, ով ամբողջ ընթացքում վարում էր մեքենան։ Շատ լավ։ Այդպես դեպք եղավ էս վերջերս ռուսական ֆիլմում էի նկարվում։ Գնացինք հասանք Սոչի նկարահանման, ռեժիսորը բավականին ճանաչված, Ֆիլոտովը իրանց դեմքերից տեսարան բերել են մեծ են յաշիկ են ասում այդ ավտոներից։ Արկը։ Հա, ավտոարկը։ Ռեժիսորը մտածավ, ասեց, «Ակտյոր ումի է վադիտի մաշինո»։ Ես ասացի, «Դա ումի է, նո նիկագդա նի վադիլ»։ Սուրեն թարգմանի։ Դե ռեժիսորը մտածավ, հարցեց, «Դերասար մեքենա վարում է»։ Ես ասացի, «Այո, վարում եմ, բայց երբեք չեմ վարել»։ Ինձ նայեց դեմքից, ես պատկերացնե որ հիմա պիտի սենց մի հատ պայթի բան, ես ինչ է կարել դերասանին վերել եք Հայաստանից այստեղ մեքենա չի գնա։ Իրական դերասան է։ Չէ, մարդս ասած, լավ, չենք ռիսկի չենք դիմում դերասանների կյանքը, չենք վտանգում, բերեք վարորդ, թող վարի մեքենան, իսկ դերասանը թող նստի վարորդի կողքը։ Հասկանալի է։ Տենց էդ էլ տենց անցավ։ Հիմա հաջորդը չգիտեմ ոնց ալինը։ Սուրեն, մենք գրեթե հասնում ենք այն կոորդինատները, որոնք մեզ տրված են, իսկապես հասնում ենք, տեսնում ես կարող ես հաշվել 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1. Սուրեն, մենք արդեն այստեղ ենք։ Այո։ Շատ լավ տեղ այն միջոցը։ Շնորհակալություն։ Շատ գեղեցիկ է, կարծում եմ։ Չի եղել երբեք լուրջ։ Կարծում եմ Աշոտ ավելի մանրամասն կներկայացնի, ես Աշոտին դեռ չեմ տեսնում։ Ահա եւ Աշոտը։ Բարև ձեզ։ Ողջույն Աշոտ, ես մրսում եմ, հա։ Ողջույն Աշոտ։ Ողջույն։ Քանի որ քամիած ու տամի փոքր։ Շատ շնորհակալ եմ։ Հա, իսկ սրանք ինչ են։ Սրանք ծկնորսական կարտեր են, նայ։ Օ, այսօր ձուկ ենք բռնելու։ Ձուկ չբռնել չի լինի այդպես։ Ահա։ Թակուրը։ Սուրենին Բաշկոնի գույնով, այո։ Կարտը։ Ես կռիվ եմ տալիս ես Բաշկոնի համար։ Իշտա, ես կանալ եմ ձուկը։ Չէ։ Էստեղ փոքր են ձկները։ Կբացենք։ Աշոտ, որտեղ են գտնվում հիմա։ Մենք հիմա Ազատի ջրամ բարում ենք, Լանջազատ գյուղից մի փոքր ենք հեռու, այնտեղ Լանջազատ գյուղն է։ Ահա։ Ազատի ջրամբարը իր անունը կապված է, քանի որ հենց Ազատ գետի հունի վրա է կառուցվել ջրամբարը, 1976 թվականին է շահագործման հանձնը, հիմնականում նրա համար կառուցված, որ ռոռոկումներ իրականացնել։ Այո, եւ Արցյան դաշտի մեծ ամասությունը հենց այստեղից է ռոռոկում։ Բայց կարծում եմ շատ սիրված վայր է նաեւ ծկնորսների համար եւ ոչ միայն, նաեւ աճարակի նկարահանումներ են այստեղ իրականացնում։ Այո, այո, վերջի տարիներին շատ հայտնի է դարձել, ոչ միայն տուրիստներն են այստեղ շատ գալիս, նաև գալիս են նկարահանումների նպատակով, գալիս քաղաքից դուրս հանգստանում են, նաև ձեր պապայմանը նշեմ, որ ռեկորդը առաջիներից է, որ նկարահանումներ կատարում այստեղ։ Այո, այնպես որ լավ ավանդույթ ստեղծվեց մեզների համար։ Աշոտ, հետաքրքիր է, դու այստեղ առաջ անգամ ես եկել, թե Երևի 20-ից ավել անգամ եղել եմ արդեն։ Նաև այն լեռները, որ տեսնում եք, Երևանի լեռնաշտան է։ Մի քանի անգամ այո, բարձացել եմ այդ լեռները։ Լուրջ։ Նշանակ շատ գեղեցիկ է մյուս կողմից։ Ահա։ Շերտեր էս լեռները ամբողջությամբ երևում են։ Անտես որ այսօր ստորենի հետ ու կենք բռնելիս քիչ ձկներ են այդտեղ ապրում, ասեմ կյանքումս առաջին անգամ եմ ձուկ բռնելու։ Փոքրիկ կարասիկներ։ Այո, այո։ Ահա։ Համաձայն եմ, որ վերջում այդ կարասիկները խորովենք եւ ուտենք։ Լավ, գնացինք։ Սուրեն ձուկ բռնել եմ կողմից։
պատրաստել եք կողմից։ Այո, դա, բայց ես ձուկ մաքրել չգիտեմ, ձուկ բռնել չգիտեմ, ձուկ պատրաստել չգիտեմ։ Ավտոքշել չգիտես, ձուկ բռնել չգիտես, սարքել չգիտես։ 21-րդ դարի մարդը։ Չէ, բայց լուրջ է, հետաքրքիր է։ Ասեմ ընկերներ ունեմ, որ շատ են ինձ հրավիրել ձկնորսության, չեմ գնացել, որտեվ չգիտեմ ու բայց այսօրյան կասեմ դե տեսար, մեր հետ չեկար, բայց հաղորդման համար գնացի։ Մենք չենք հավատա, կմտածեն խաղում ես։ Հա, լուրջ։ Ահա։ Ասում էիր ոնց է բացվում, բարձ է, թե։ Այնքան է երկար է դրվել։ Ահա։ Շատ երկար էլ պետք չի, այսքանը բավարար է, այսքան բավարար է, շատ բավարար է։ Սեղից են գցել ուտ։ Անգամ չարժի մոտենալ։ Ես փորձեմ կարել։ Օ՜։ Սեղից։ Ինձ թվում է ես էս կարթով կետել կբռնեմ, անում։ Հա, ոչինչ, չէ փոխվեց։ Էլ չեն կարող։ Դեկարանը դա փոխեք, ման ворսի, ձուք չեն կարող։ Սենց որ գնաց այն դիմացի մայթից էլ ձուք։ Ինձ թվում է ես էսպես օպերատորներին էլ կբռնեմ։ Ահա, կարեն, տես ամեն մեկ իրա բոյին ստացել է։ Հա, տես։ Դե ի՞նչ։ Գնացի։ Ահա, ու ես լուրջ դեմքով որ նստում են ժամը։ Ես էլ չեմ հասկանում։ Ինչ չես հասկանում։ Դա հաճույքը չեմ հասկանում, լուրջ նստում են ու սպասում են ձուկը երկու բան։ Այո, ձուկը ընկնում է։ Իսկ ավելի լավ չի՞ ինչ որ բան գցել ջրի մեջ։ Ձլամ ու ձկերը դուրս։ Իսումա սուրենը շատ առողջ ձկներին կերակրելու նպատակով արում։ Իսումա սուրենը շատ առողջ նյարդային համակարգ ունի։ Դա լուրջ ժամերով։ Անգստի կարիք չունի բացարձակ։ Լուրջ ժամերով նստում ու սպասում են ձուկը բռնել։ Հա, իհարկե։ Բա որ ոսկե ձկնիկ բռնի, ինչ կուզենաս, կարեմ։ Հա, հետաքրքիր հարց ես տալի։ Կուզենամ, որ խաղաղություն լինի եւ ինչպես հեքիաթներում բարին միշտ հաղթի չարի։ Իսկ դու ինչ կուզենայիր, եթե ոսկե ձկնիկ բռնեի։ Դե քանի որ դու ասացիր խաղաղություն, խաղաղություն բոլորս ենք ուզում, ես կուզենայի խաղաղության այդ մեկտեղ նաեւ լինել առողջություն։ Ահա, բոլորին։ Աշոտ Կոհերտն է։ Ես էլ կուզեի, որ ավելի միասնական լինենք բոլորով։ Իսկ ես կուզենայի, որ այս դրական նոտայի վրա ավարտենք այսօրվա մեր թողարկումը, կհանդիպենք։ Սա ոստեղ դրոններով բա։ Ապրես։ Սուպեր, ծավ գնացիք դուք։ Դելուր ձուկ եք բռնում։ Դե արի ավակի։ Արի ավակի։ Սուպեր է սա։ Բա ձուկ բռնել չկա։